Rostelecom վաճառքի եւ սպասարկման նոր սրահ է բացել Երևանի Շենգավիթ վարչական շրջանում։ Նոր սրահի բացման Rostelecom-ը ազդարարում է ցանցի ընդլայնումը Շենգավիթ համայնքում։ Մեր նոր ռազմավարության համաձայն մենք շարունակում ենք մեր ծածկույթի ընդլայնումը, մեր ցանցի ընդլայնումը Երևանում եւ Շենգավիթ վարչական շրջանը այս տարի ամբողջությամբ ծածկվելու է մեր օպտիկամանրաթելային ցանցով, որի շնորհիվ Շենգավիթի բոլոր բնակիչները հնարավորություն կունենան օգտվել մեր մատչելի հուսալի ծառայություններից, լայնաշերտ ինտերնետ, սմարթ հեռուստատեսություն եւ նորանոր նոր ծառայություններ, որոնք գործեն շուկա այս տարի։ Երևանի Շենգավիթ համայնքի նոր մասնաճյուղում Rostelecom-ի բաժանորդները հնարավորություն կունենան միանալ ընկերության ծառայություններին եւ ստանալ բարձրորակ սպասարկում։ Ինչ վերաբերում է ներքին ցանցին, բավականին լուրջ աշխատանքներ ներդրումներ են կատարվել, ընդլայնվել է ցանցը, հզորացվել են մեր բոլոր հանգույցները, մեր կապուղիները եւ մեր առավելություններից նաեւ որ մենք մեր սպասարկման որակի առումով չափանիշներով առաջինն ենք Հայաստանում, դա կլինի մեր զանգերի կենտրոնի սպասարկման արագությամբ, հա, եւ խնդիրների լուծման, թե ինտերնետի արագության առումով։ Կարծում եմ, որ մեր բաժանորդների բազայի ավելացումը, մեր ընկերության աճը շարունակական ապացուցում է նաև մեր ծառայությունների որակի մակարդակը։ Rostelecom-ը շուտով հանդես կգա նոր առաջարկներով։ Այս տարի սպասարկման նոր սրահներ կբացվեն Երևանի մյուս վարչական շրջաններում ևս։ Լենա Կարապետյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։